ապրում է Չիլինում, մի միջին վիճակագրական հայելինում։ Այս մարդն ապրում էր մի հասարակությունում, որտեղ կային տարբեր ավանդույթներ, որոնք հստակ գործում էին, բայց կային նաև երևույթներ, որ չունեին ավանդույթ։ Օրինակ, չկար հաղթանակը նշելու ավանդույթ։ Կարծիք կար, որ դրա պատճառը պատմության ընթացքում եղած հաղթանակների սակավությունն էր։ Ուրիշներն էլ պնդում էին, որ չկար հաղթանակը գեներացնելու, յուրացնելու ավանդույթը։ Այդ պատճառով էլ հաղթանակ նշելը հիմնականում վերածվում էր անիմաստ պաթոսի շքերթի։ Սահավարտն եմ կրում Վարդանի, քաշկավ թե սուրն եմ ձեռքին, Անդրանիկ ու Բաղրամյանն են կոփելում կանքը, անկոտրում ոգի։ Իմ տունը հավերժ է միշտ կանգուն, ուզում եմ ապրել ես խաղա։ Ապրիր դու, Հայաստան եմ ծախում, հայրենի իմ օջախ։ Հաղթանակի ավանդույթի բացակայությունը մեր միջին վիճակագրական հերոսը զգաց հատկապես մի օր, երբ ազատագրվեց հազարամյա պատմություն ունեցող մի բերդաքաղաք, սակայն երկրի մայրաքաղաքում շատ քիչ մարդկանցից բացի ոչ ոք չնշեց այդ հաղթանակը։ Նույնիսկ պարզվեց, որ հաղթական բացականչություն համարվող ուրան ուրիշ լեզվով արտահայտություն է։ Մեր միջին վիճակագրական հերոսը սովոր չէր հաղթանակներ նշելուն, բայց կյանքն այնպիսի բան է, որ երբեմն տեղի են ունենում նաև հաղթանակներ, և հաղթանակը նշելու ավանդույթն ամենից առաջ վերերացվում մասսայական քեֆի, իսկ քեֆն արդեն ուներ այնպիսի հստակ ավանդույթ, որը խախտել հնարավոր չէր։ Այստեղ հստակ էր, և ինչ է պետք ուտել, և ինչ երաժշտություն է պետք լսել, և ինչ է պետք անել ու ասել։ Թվում էր, թե եթե չկա հաղթանակը նշելու ավանդույթ և պատմականորեն պարտություններն ավելի շատ են եղել, ապա պետք է լիներ պարտվելու ավանդույթ, սակայն միջին վիճակագրական մեր հերոսը ոչ մի կերպ չէր կարողանում համակարգել իր վերաբերմունքն իր կենցաղային անհաջողություններից սկսած մինչև համազգային ձախողումների հանդեպ, և այն, ինչ պատմականորեն ձևավորվել էր, կարելի էր ավելի շուտ կոչել որպես լացի ավանդույթ։ Ինչու չենք իմանում իր ձևի ընտրությունները լինելու, ինչու չենք իմանում ընդդիմադիր գործընկերները, որոշ ընդդիմադիր գործընկերները իրենց ինչպես են պահելու իշխանությունից, բոլորս պետք է ձեռներս թափտանք և խելոք հանգիստ նստենք մեր տանը։ Պարտվելու հանդեպ մեր միջին վիճակագրական հերոսի վերաբերմունքը շատ պարզ էր։ Բոլոր անհաջողությունների դեպքում մտածելու, ինքնակնդատությամբ զբաղվելու մեխանիզմներն անջատվում էին և միանում էին ինքնապաշտպանական բնազդները, ինչի արդյունքը լինում էր այն, որ մեղավոր էին դառնում բոլորը, մեր հերոսից բացի։ Սա չափազանց տարածված մեխանիզմ էր մեր հերոսի հասարակությունում, և միայն շատ քչերն ու խիզախներն էին պատրաստ ընդունելու պարտության իրողությունը և վերլուծելու պատճառները։ Ամոթա, որ Ջիբրալտարի տրվել ենք, շատ ամոթա, դա գիտեք ինչ, հայտարարություն է, ես տենց եմ գնահատում, բայց ունենք այն, ինչ որ ունենք, եկեք, լավ, եթե հարցը սենց է, որ պետք է խոսենք և փաստերով նստենք, ապացուցեմ, որ ունենք մի իրավիճակ, երբ Հայաստանի Հանրապետությունում առկա է 120 պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ։ Պատմականորեն այնպես էր դասավորվել, որ մեր միջին վիճակագրական հերոսի մշակույթում ձևավորվել էր մի հատուկ տերմին, որը կախարդական բառերի նման հրաշքներ էր գործում։ Այդ տերմինն ընդամենը մեկ բառակապակցություն էր, երկու բառից բաղկացած՝ բարոյական հաղթանակ։ Այս բառակապակցությունը փոխում էր ամեն ինչ, պարտությունը մեկ ակնթարթում վերածվում էր հաղթանակի։ Բարոյականը կարևոր չի, կարևորը իսկական հաղթանակն է։ Բարոյական ու մապետ, ինչ ա մեզ տարես այդ բարոյականը։ Եթե պատված թիմն է ասում, որ ինքը բարոյական հաղթանակ է տարել, դա ասում է իր սրտի մխիթարության համար։ Այնպես է ստացվել, որ պարտության մեղավորներին մեր միջին վիճակագրական հերոսը փնտրում էր ամենուր, բայց ոչ իր մեջ։ Մեղավոր էին չար աչքը, թշնամիները, մասոնները, անարդարությունը, տարբեր ազգերի ներկայացուցիչներ, բայց երբեք ոչ ինքը։ Այսպիսով մեր հերոսի կյանքում երբեք ոչինչ չէր փոխվում, որովհետև հաղթանակները չէին գեներացվում ու դառնում էին պաթոս, իսկ պարտություններից երբեք դասեր չէր քաղում։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։